Պարոն վարչապետ, դուք ձեր նախընտրական ծրագրում անդրադարձել եք եկեղեցու հետ կապված քաղաքականությանը ձեր, ֆիքսել եք այն, ինչ նախորդ շրջանում ասել եք եւ կրկին շեշտել եք վեհափառի հեռացման ձեր պլանների մասին։ Բայց տեսեք, դուք մշտապես մեր ասացին, որ դուք եկեղեցու դեմ եք քայլեր անում, դուք ասում եք ոչ, վեհափառի դեմ է այս ամեն ինչը, կաթողիկոսի դեմ, բայց ձեր քայլերը այդ մասին չեն խոսում, որովհետև դուք հայտարարում եք եկեղեցին հարգելու մասին, հոգևորականներին եկամուտների հայտարարագրման մասին, դուք նաև քրեակատարողական հիմնարկների եւ բանակում զինվորական հոգևոր ծառայության փոփոխության մասին եք, ձեր պատկերացման փոփոխության մասին եք խոսում։ Սա ընդհանուր թվում է թե կամ այդպես է ստացվում եկեղեցու ընդհանուր վերափոխման ծրագիր է։ Ինչպիսի եկեղեցի եք դուք ուզում ստանալ։ Որն է ձեր պատկերացրած հայ առաքելական եկեղեցին, եթե դուք ամեն ինչ եք փորձում փոխել այսօրվա հայ առաքելական եկեղեցում։ Սա առաջին հարց եւ երկրորդը, պարոն Փաշինյան, դուք քաղաքացիորը որոշել եք կրկին Ամիրյան փողոցում խորոված փարթի կազմակերպել։ Ինչ է ստացվում 8 տարի հետո դուք դեռևս հեղափոխական Փաշինյանն եք, հասկացաք, որ ձեր մեջ ավելի ուժեղ է հեղափոխական Փաշինյանն է, այսինքն թե վարչապետ դառնալու այս ճանապարհին ձեր մեջ ամեն դեպքում հաղթեց այն հեղափոխականը, որը հիմա փողոցում էլի խորոված է անում։ Ես ճիշտ ասած զարմացած եմ, այդպիսի բան ա եղել, որ հեղափոխությունից հետո Հայաստանում պետք է խորոված ճանել։ Կներեք, այդ թվում փողոցում, այսօր Հայաստանի Հանրապետության հարյուրավոր փողոցներում խորոված են անում մարդիկ։ Եվ դա միջոցառում է եւ կարծում եմ, որ հայաստանյան որևէ կարևոր իրադարձություն մեր ընտանիքներում, ամեն դեպս ովքեր իրենց համարում են Հայաստանցի եւ Հայաստանի Հանրապետությունը իրենց ինքնության մաս է։ Ես չեմ պատկերացնում մի ընտանիք կամ մի շրջապատ, մի միջավայր, որտեղ որևէ կարևոր իրադարձություն շրջանցում է խորովածը։ Եվ այդ ընդհանրապես հետաքրքիր է, այդ ընդհանրապես ընդունված է եւ երկար ժամանակ ընդունված է եղել Հայաստանի Հանրապետությունում կարևոր իրադարձությունները նշել քաղաքացու եւ մարդու ինքնազգացողության եւ ավանդույթի եւ ընկալումները շրջանցող ինչ որ միջոցներով։ Քաղաքացու օրը ամենայն հարգանքով, բայց մենք նաեւ պատմություն ունենք, ավանդույթներ ունենք, ազգային խոհանոց ունենք, որով հպարտանում ենք ինչն է խնդրեմը։ Այսինքն դուք ձեր տներում խորոված չեք անում, հարգելի ներկաներ։ Քաղաքի Հայաստանի Հանրապետությունը մեր տունն է եւ մենք եւ քաղաքի կենտրոնում էլ են իմիջիայլոց իսկ քաղաքացու օրը կարող են քաղաքացիները նաեւ փողոցում խորոված անել, ես դա բացարձակապես որևէ խնդիր չեմ տեսնում եւ դա մեր կենցաղի, մեր կյանքի անբաժանելի մասն է եւ փողոցն էլ մեր երկրի անբաժանելի մասն է եւ կարող են լինել հանրապետությունում կան խորովածի փառատոններ ամենատարբեր տեղերում։ Այսինքն ինչն է դիսկոմֆորտը։ Ասենք եթե ենթադրենք բան պատրաստենք, ինչ ասեմ, ինչ կա բան, ենթադրենք եթե բանի կրիվետկա պարտի անենք, կհասկանայի, կասեիք մի րոպե, բա մեր երկրի ինքնությունը, բա մեր ավանդույթները, այսինքն ինչն է խնդրեմը տեղ, ես լավ չեմ հասկանում։ Եվ նաև ինչ Ես ներկա եմ ամենտեղ Հայաստանի Հանրապետությունում, ձեզ վաղուց ժամանակն է, որ դուք իմ ներկայությանը սովորած լինեիք։ Հայաստան, ես ներկա եմ ամենտեղ, ես գինու միջոցառմանն եմ գնացել, ես տարբեր փառատոնների եմ մասնակցում, համերգների եմ մասնակցում, փակ եւ բաց դահլիճներում, այսինքն նորություն է ձեզ համար։ Ես օրինակ ֆեստիվալներին հիմնականում աշխատում միշտ չի ստացվում, աշխատում եմ ինձ համար միտեղ նստած մասնակցում եմ, Գյումրիում եմ մասնակցել, Իջևանում եմ մասնակցել եւ այդպես շարունակ, այսինքն գիտեք ինչ ես էլի եմ ասում, եթե ձեր ընկալումը, այստեղ խնդիրը պետության ղեկավարի մասին ընկալումների մեջ է։ Ինձ համար ղեկավարը այն մարդն է, ով մարդկանց հետ է, մարդկանց մեջ է, մարդկանց կողքին է։
Եվ ես հեղափոխական, այո, ես հեղափոխական եմ եւ ես այսինքն ոչ կաբինետն է իմ ընկալումները փոխել եւ ես կարծում եմ, որ իմ պաշտոնավարման ընթացքում այո Հայաստանի Հանրապետությունը հեղափոխական փոփոխություններ է ապրել եւ ի հեճուկս բոլոր գնահատականներ փոփոխությունները եղել են դրական, ռազմավարական առումով դրական։ Եվ ես չեմ սասանվի, չեմ երկմտի պաշտպանել այն փոփոխությունները եւ հեղափոխությունները, որոնք տեղի են ունեցել եւ տեղի են ունենում Հայաստանի Հանրապետությունում։ Ինչ վերաբերում է հայաստանյան առաքելական եկեղեցուն, ես ինչպես եմ պատկերացնում, ես պատկերացնում եմ հայաստանյան առաքելական եկեղեցին իր առաքելության մեջ, որ ծառայում է մեր Տեր եւ Փրկիչ Հիսուս Քրիստոսին եւ ոչ այլ կերպ։ Եվ ուզում եմ ելի հիշեցնել, որ եկեղեցին ժողովուրդն է։ Չկա եկեղեցի առանց ժողովրդի, չկա եկեղեցի առանց հետևորդների։ Հոգևորականները եկեղեցու շատ կարևոր հատվածն են, բայց եկեղեցին առաջին հերթին ժողովուրդն է, հավատավոր հետևորդները եւ Կտրիչ Ներսիսյանը առավել եւս եկեղեցի չէ։ Հարկերի վերաբերյալ մենք երկրում պետք է ունենանք լիարժեք թափանցիկություն։ Մենք ասում ենք, որ նախ հոգևորականներն նույնպես քաղաքացի են եւ նրանք պետք է գործեն օրենքի դաշտում։ Հասկանում եք, պետք է այսօրվա կարգավոր չկա որևէ կարգավորում, որ Հայաստանի Հանրապետությունում հոգևոր ծառայողները դուրս են օրենքից։ Ընդհակառակը կա, որ բոլոր մարդիկ հավասար են օրենքի առջև։ Եվ եթե որևէ քաղաքացի, բոլոր քաղաքացիները պետք է եկամտային հարկ վճարեն, պետք է նաև հոգևորականները վճարեն, իսկ ինչու պետք է չվճարեն։ Բայց ես հաջորդը կա, շարունակությունը կա։ Մենք ասում ենք, որ պատրաստ ենք եւ պարտավոր ենք եւ 8 տարի արդեն այդ պատրաստակամությունը արտահայտում ենք, որ եկեղեցու գործունեության, հայաստանյան առաքելական եկեղեցու գործունեության արդյունքում ձևավորված եւ գանձված հարկերը ամբողջ ծավալով մենք պատրաստ ենք վերադարձնել, այդ թվում ֆինանսական թափանցիկությունը ապահովելու նկատառումով։ Եվ կա նաեւ հաջորդ հարցը։ Ասենք ինչի օրինակ պետքա եկեղեցու համար ներմուծվող սուրճը կամ չգիտեմ, հիմա ես վախենամ տողերի մեջ սխալվեմ, ինչ որ մի ապրանք, որը մաքուր ծիսական նշանակություն չունի, խոսքը ոչ ծիսական ապրանքների եւ առարկաների մասին է, չհարկվի, իսկ մյուս դեպքերում պետքա հարկվի։ Իսկ ինչու պետքա մենք Հայաստանի առաքելական եկեղեցու հետևորդները չիմանան, որ օրինակ մոմի վաճառքը ինչքան շրջանառություն է ապահովում, հետո ինչ են լինում այդ փողերը։ Դա նրա համար է, որպեսզի օրինակ Կտրիչ Ներսիսյանի զարմիկները բանով G դասի Mercedes-ով պատտվեն, թե դա եկեղեցու կարիքների համար է։ Այդ թվում մյուսները, ով, չգիտեմ, հիմա ես կոնկրետ օրինակ եմ բերում, դուք կարաք եւս 6 օրինակ բերեք, իմ օրինակը չի բացառում որևէ մեկին, որովհետեւ հարցը սկզբունքի մեջ է։ Սկզբունք պետք է կիրառվի, երկրում պետք է լինի թափանցիկություն, պաշտոնյաները պետք է գործեն թափանցիկ եւ հաշվետվողական, հոգեվոր ծառայողներ, եւ մենք համընդհանուր հայտարարագրման համակարգ ենք ընդունել, որը բացառություններ չի անում։ Եվ իմիջայլոց այդ չվճարումների պատճառով հոգևորականները բազմաթիվ այսօր չեն կարողանում օգտվել առողջության ապահովագրության համակարգից։ Ինչու պիտի չօգտվեն այդ մարդիկ։ Հիպոթեկային վարկով բնակարան ձեռք բերելու պարագայում եկամտային հարկի վերադարձի համակարգից չեն կարողանում օգտվել։ Իսկ ինչու պետքա չկարողանան օգտվել։ Այսինքն նաև մեր հոգևոր ծառայողների բարեկեցության մասին է, չէ՞։ Մենք գիտեք ինչու է այդ ամեն ինչը, որ կախվածություն լինի մեկ անձից, բոլոր առումներով, ֆինանսական, կենցաղային եւ այլն եւ այլն։ Եվ այստեղ նաև այո հոգևոր ծառայողների ազատության մասին է խոսք, այն ազատության, կոռեկտության սահման, իսկ ինչու պիտի չլինի հոգևոր ծառայողի էթիկայի կանոնակարգ։ Լավ, մենք պետք է որպես հանրություն պատասխան տանք հարցին, մեզ համար նորմալ եւ ընդունելի է, որ
կաթողիկոսի պաշտոնում գտնվող մարդը զավակներ ունենա։ Նորմալ է մեզ դա։ Պետք է Հայաստանի Հանրապետության քաղաքացիները պատասխանեն։ Նորմալ է դա։ Բոլորը։ Հարգելի գործընկերներ, Բոլորը։ շնորհակալություն, հաջորդ Ասում եմ ձեր հարցի մասին դեռ երկար կարելի է խոսել, բայց նաև ժամանակը խնայելով այս փուլում արձագանքենք։ Դե գիտեք, կներեք ձեր հարցերը այնքան ընդգրկուն են եւ խորիմաստ, որ ես չեմ կարող կարճ եւ մակ երեսային